Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում ով լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախ համարում։ Պաշտպանության բանակահրադադարի ռեժիմի խախտման շաբաթվա ամփոփագիրն է տարածել, իրավիճակն ամփոփող է, Արցախի հարավային սահմաններում հերթական զորավարժությունն է ավարտվել։ Նոր հնարավորություն հինգ խնդիրների լուծման ճանապարհին, Արցախի մայր բուհերում հնարավոր է միաժամանակ երկու մասնագիտություն ստանալը։ Տեղական արտադրության բանջարեղենը շուտով շուկայում իր տեսանելի տեղ է կունենա, տարեց տարի ընդլայնվում են ցանկատարածությունները, ավելանում հաջողության պատմությունները։ Վարդապետի լրությունը հասավ Արցախ, Կոմիտասի կյանքի մասին պատմող ֆիլմի արցախյան առաջնախաղը Ստեփանակերտում է կայացել։ Վերածնունդ փառատոնը փոքրիկ կատարողների առաջին քայլերը դեպի մեծ բեմեր, փառատոնի արցախցի մասնակիցների պարգևատրման արարողությունն է կայացել։ Մայիսի 28-ից հունիսի 3-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում օպերատիվ իրադրությունը եղել է հարաբերական հանգիստ։ Շաբաթվա ընթացքում հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 300 անգամ, շփման գծի տարբեր հատվածներում կիրառելով նաև 82 մմ-անոց ականամետներ և հաստոցավոր հակատանկային նռնականետներ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն, հայտնել են մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայությունից։ Մայիսի 29-ից հունիսի 2-ը Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության 2017 թվականի պատրաստության պլանի համաձայն հարավային ուղղությամբ տեղակայված միավորումներից մեկի և ենթակա զորամասերի ներգրավմամբ անց է կացվել մարտական հրաձգությամբ գնդային մարտավարական զորավարժություն, որի ընթացքում հաշվի են առնվել ինչպես ապրիլյան արճակատման օրերին տեղի ունեցած մարտական գործողությունների առանձնահատկությունները, այնպես էլ հակառակորդի հավանական գործողությունների բնույթը։ Հունիսի 2-ին տեղի ունեցած մարտական հրաձգության փուլը, որին հետևել է նաև Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը, նպատակ ուներ ստուգելու անձնակազմի գործողությունները մարտի ժամանակ, նրանց նախապատրաստումը թշնամու զինված խմբավորումները ջախջախելու համար։ Զորամասին օգնություն հասած միավորման հրետանային ստորաբաժանումների փոխգործակցության շրջանակում թշնամու կրակակետերի խոցման համար անհրաժեշտ նախապատրաստական աշխատանքներ իրականացնելուց հետո ստորաբաժանումները պաշտպանությունից անցել են հակագրոհի և վերականգնել առաջնագիծը։ Միաժամանակ հակառակորդի հետագա առաջխաղացումը կասեցնելու և մտադրությունները ձախողելու նպատակով մարտի մեջ են մտել զրահատար տանկային ուժերը և գրագետ գործողությունների շնորհիվ պայմանական մարտադաշտում պատվով կատարել իրենց առջև դրված խնդիրը։ Զորավարժությունների ավարտին տեղի ունեցել պարգևատրման հանդիսավոր արարողություն, որի ընթացքում աչքի ընկած մի խումբ ծառայողներ միավորման հրամանատարության կողմից արժանացել են շնորհակալագրերի, կրծքանշանների ու թանկարժեք նվերների։ Միջազգային ճգնաժամային խումբ կազմակերպությունը, որը զբաղվում է տարբեր երկրներում հակամարտությունների ուսումնասիրությամբ և պատերազմական իրավիճակների կանխմամբ, օրերս զեկույց է հրապարակել անդրադառնալով Ղարաբաղյան հիմնախնդրին և հայաստանա-ադրբեջանական հարաբերությունների ներկապումին։ Կազմակերպության փորձագետների կարծիքով Լեռնային Ղարաբաղում 2016-ի ապրիլյան բռնություններից 1 տարի անց Հայաստանն ու Ադրբեջանն ավելի քան երբևէ մոտ են պատերազմական իրավիճակին 1994-ի հրադադարի կնքումից ի վեր։ Անցյալ տարին ցույց տվեց հակամարտության կարգավորման ջանքերի փոխրունությունը։ Հայաստանը մտահոգվելով Լեռնային Ղարաբաղի անվտանգությամբ և վթովված Բաքվի աճող ինքնավստահությամբ պնդում է նվազեցնել անվտանգության սպառնալիքների մակարդակը նախքան բովանդակային երկխոսություն սկսելը։ Ադրբեջանը վրդովված լինելով ստատուս քվոյի երկարաձգմամբ և մտավախություն ունենալով, որ լրացուցիչ անվտանգության միջոցառումները կարող են ամրապնդել այն, պնդում է, որ բովանդակային երկխոսությունները չեն կարող հետաձգվել, նշվում է զեկույցում։ Թեման օրդլրատվականի համար մեկնաբանել է Արցախի նախագահի խորհրդական Տիգրան Աբրահամյանը։ Կարծում եմ, այն մասին, որ ես խոսում եմ օբյեկտիվության մասին, առաջին հերթին պետք է նկատի ունենալ այն հանգամանքը, որ առաջին հերթին հաշվի առնում այն, որ փաստացի ապրիլյան մարտական գործողություններից հետո բանակցային գործընթացը չվերսկսվեց, իհարկե դրան ուղղված երկու հանդիպում ունեցանք Վիեննայում և Սանկտպետերբուրգում, սակայն ըստ էության դրա կետերը, դրանում արկա կետերը չիրականացվեցին,
ըստ էության նրանով պայմանավորված է նաև բանակցությունները չվերցրեցին։ Քանի իրավիճակն այնպիսին է, որ բանակցությունները չկան, ու Ադրբեջանը ամեն կերպ տանում է առաջնագծի ռազմականացմանը, այս իրավիճակում ռազմական գործողությունների սկսման հավանականությունը միշտ է բարձր, եւ միջազգային զեկույցները վերջին շրջանում, որոնք կազմում են, հիմնականում որպես ծրացման պատճառ, ուղղակի կամ անուղղակի կերպով հենց սա են ներառում։ Այսինքն, քանի չկան բանակցություններ, քանի Ադրբեջանը գնում է հակառակ ուղղությամբ այն իրավիճակի պարբերաբար ծրացմանը, պարբերաբար մենք տեսնում ենք զեկույցները, որտեղ ընդգծվելու է իրավիճակի ծրացման հեռանկարները և պատերազմի հավանականությունը։ Արցախում որպես կանոն չեն լինում այս կամ այն երկրի զեկույցները, որովհետև իրավիճակին այստեղ մարդիկ մոտ են, Ադրբեջանի վարկագիծը շատ ծանոթ է մեզ բոլորիս, և այս իրավիճակում մենք Ադրբեջանի գործողություններով այսպես ձևակերպում ենք, մենք զգում ենք այն, ինչ Ադրբեջանը նախապատրաստում է կամ առաջաքաշում։ Այսինքն Արցախում նմանատիպ զեկույցներով չէ, որ պետք է առաջնորդվենք կամ դրանից իրանց եզրակացումներ անենք։ Մենք տեսնում ենք մեր համար ամեն ինչ ակնհայտ է, այն ամեն ինչ տեղի ունում առաջնագծի մեջ շատ մոտ է, այնպես որ միջազգային զեկույցները չեն կարող այսպես կամ այնպես որևէ ական ազդեցություն թողեն շարքային Ստեփանակերտու կամ շարքային Արցախի վրա։ Ադրբեջանի հերթական սետին պատասխանել է Կարմիր խաչի Ստեփանակերտի գրասենյակը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակում տեղյակ չեն, թե որտեղից է Ադրբեջանի ընտանիքի կանանց և երեխաների խնդիրներով զբաղվող պետական հանձնաժողովի նախագահ Հիջրան Հուսեյնովան հայտարարել, թե իբրև 27 ադրբեջանցի երեխաներ դեռևս գտնվում են գերության մեջ։ Արցախ պրեսի թղթակցի հետ զրույցում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Լեռնային Ղարաբաղի առաքելության տեղեկատվության բաժնի աշխատակից Էթերի Մուսալյանն ասել է, որ իրենք չեն տիրապետում նման տեղեկության։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակն ընդհանրապես ադրբեջանցի երեխաների գերության մասին տեղեկությունների չի տիրապետում։ Ի պատասխան Արցախ պրեսի այդ մասին հնչած հարցադրմանը ասել է Էթերի Մուսալյանը. Սովորել 4 կամ 5 տարի եւ ստանալ ոչ թե 1, այլ 2 մասնագիտություն։ Սա արդեն հնարավոր է, սակայն մի քանի նարկություն կա, դեպքերի մեծ մասում թերևս հարկ կլինի բավարարվել միմյանց մոտ կամ միմյանց լրացնող մասնագիտություններով, ինչ եւ ինչպես մանրամասնում են բուհերի ներկայացուցիչները, մեկնաբանում կրթության, գիտության եւ սպորտի նախարար Սլավա Ասիրյանը։ Մինչև բակալավրիատի համակարգին հասնելը Արցախում կար միանգամից 2 ուղղությամբ մասնագետներ պատրաստելու հնարավորությունը, ունենալով, ասենք, պատմաշխարագրության բաժին։ Նոր համակարգի մուտքի հետ այդ հնարավորությունները սահմանափակվեցին։ Այս բակալավրիատը միակ խնդիրն է ստացել մեզ համար, եթե առաջ մենք հնարավորություններին մասնագետներ պատրաստել 2 մասնագիտություններով, ասենք, հիմա գերսաբանություն, մաթեմատիկա, ինֆորմատիկա, ֆիզիկա, այսինչ հետ միասին։ Հիմա բակալավրատը թույլ չի տալիս կոնկրետ մի ուղղություն դիտել, կամ քիմիա կամ տեսաբանություն։ Որտեղ է եկել քիմիան ավարտեց։ Քիմիա ժամը քիչ է դտոս։ Անշուշտ կար այդ արգելքը շրջանցելու օրինական ճանապարհ, սակայն այդ դեպքում ուսանողը բակալավրիատով չպետք է սահմանափակվեր, այլ ուսումը շարունակել առնվազն մագիստրատուրայում եւս։ Կամ ինքը բակալավրիատ ավարտում է քիմիայից, մագիստրատուրա տեսաբանությունից, երկու դիպլոմ ստանում բակալավրիատ ասել։ Քիմիա մագիստրատուրա դեսաբանություն։ Մայր բուհում այս հնարավորությունը պահպանվում է, միանգամից 2 մասնագիտություն ստանալու նոր հնարավորություն կա առանց մագիստրատուրա ընդունվելու։ Նորամուծությունը արդեն 1 տարի գործում է, ավելի քան 1 տասնյակ ուսանողներ արդեն այդ ծրագրի շահառ ունեն։ Մենք հնարավորություն ենք տալիս ցանկացած մասնագիտությամբ սովորող ուսանողներին այլ մասնագիտությունների որոշ դասընթացների մասնակցել, վաստակի համապատասխան դիտմեր, եւ այդ առարկաները արդեն նշվելու են իր ընդհանուր հավելվածի մեջ, որը դրվում է դիպլոմետ միասը։ Այսինքն, եթե ես ավարտել եմ քիմիա, բայց մանկավարժական մասնագիտություն չեմ դա, ես կարող եմ լսել մանկավարժության դասընթացը, որով ես հնարավորություն ստանում աշխատել ուսուցիչ։ Կամ ես մաթեմատիկոս եմ, բայց ուզում եմ հետագայում աշխատել ֆինանսական ոլորտում։ Ես դիմում եմ ռեկտորին, թույլտվության, որ մասնակցեն համապատասխան դասընթացներին դերասանության ֆակուլտետը։ Լսում են ֆինանսներ, լսում են բանկային գործ, վաստակում այդ կրեդիտները, եւ այդ առարկաները արդեն նշվում են իր դիպլոմի մեջ։ Այսինքն, ինչ որ տեղ հնարավորություն ասնում, բացի հիմնական մասնագիտություն, դու կարողանաս նաեւ այլ մասնագիտության որոշ հիմնական
հարավականները անցնես։ Այս թեմայով նորություններ կան նաև Մեսրոպ Մաշտոց համալսարանում, ի տարբերություն Մայր Բուհի, որտեղ լրացուցիչ դասընթացների մասնակցելու փաստը ֆիքսվում է դիպլոմի միջուկում, Մեսրոպ Մաշտոցում երկրորդ մասնագիտություն ստացողներին հավաստագիր է տրվում։ Մենք մեր իրավունքն ենք օգտագործել կազմակերպել տարաբնույթ դասընթացներ տարբեր մասնագիտությունների գծով և հավաստագրեր տալ։ Դա ցանկացած համալսարանի իրավունքն է։ Մենք կազմակերպելու ենք դասընթացներ Արցախում այսօր պահանջարկ ունեցող մասնագիտությունների համար։ Նախորդ բավական լուրջ հետազոտել ենք աշխատանքի շուկան։ Լեզվաբանական մասնագիտություններն ընտրած ուսանողներին մենք հնարավորություն ենք տվել անցնել նաև տարիքային հոգեբանության կուրս։ Նախատեսում ենք պատմության բաժնի ուսանողներին ևս առաջին հերթին տղաներին նման հնարավորություն տալ, ինչը արդյունք ում նրանք կստանան ռազմական հոգեբանի հավաստագիր։ Լրացուցիչ դասընթացների հարցում պահանջկոտությունը չի նվազելու, հավաստագիր կստանան միայն նրանք, ովքեր բարեխիղճ կհաճախեն պարապմունքներին և հաջողությամբ կհանձնեն ստուգարկները։ 4 года подряд они будут изучать эти дисциплины. 4 տարի շարունակ դրանք պետք է ուսումնասիրեն այդ առարկաները։ Արդեն նաև փորձուսման հարցում պայմանավորվածություններ ունենք։ Անհրաժեշտության դեպքում մասնագետներ կհրավիրենք նաև Հայաստանի Հանրապետությունից։ Կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասլյանը թեմային քաջատեղյակ է, ճիշտ է համոզված չէ, թե այդ տարբերակով ուսում ստացողները երկու մասնագիտություններում էլ լավագույն մակարդակին կհասնեն, բայց որպես խնդրի լուծում ընդունելի է համարում։ Զորաբար այսպես է, ասենք քիմիա, կենսաբանություն, ֆիզիկա, մաթեմատիկա, այսպես կետ մոտ մասնագիտություն, որտեղ որ երկու առարկաներ ստանում են, զորաբար մասնագիտությունները դեպքում երկու առարկաներ են դասավանդում են, իսկ մենք կրթության մասին օրենքով, հանրապետության մասին օրենքով, եթե դրան մասնագետը, ասենք իր ոչ մասնագիտական առարկան 5 տարի արդեն դասավանդում է, նա համարում է որպես այդ առարկայի մասնագետ։ Այսինքն եթե լրացուցիչ կրթություն ձեռքերով անհրաժեշտություն չի ունենում, բայց եթե իսկ սկզբանե ինքը երկրորդ մասնագիտություն հասցան, կարող երկու առարկաներն են դասավանդել։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր։ 3 Ստեփանակերտում առաջնաներկայացում էր կինոռեժիսոր Վիգեն Չալդրանյանը ներկայացրել է իր վարդապետի լրությունը ֆիլմը։ Այն նվիրված է Կոմիտասի հիշատակին, նկարահանվել է Հայաստանի Մշակույթի նախարարության Հայոց Ցեղասպանության 100-երորդ տարելիցի նվիրված միջոցառումները համակարգող հանձնաժողովի, Հայաստանի ազգային կինոկենտրոնի և Շարմ Հոլդինգի համատեղ ուժերով։ Վարդապետի լրությունը կինոնկարի առաջնախաղի ներկային ազգային ժողովի նախագահ Աշոտ Խուլյանը տիկնոջ հետ, նախարարներ, պատգամավորներ։ Վարդապետի լրության հերոսը համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դասախոս գրող Էդգար Նովենցն է, ում մարմնավորել է Վարդան Մկրտչյանը։ Կոմիտասը նրա վեպի գլխավոր հերոսն է։ Նովենցը վեպին ճշմարտացիություն հաղորդելու նպատակով փորձում է վերապրել իր գրական հերոսի բոլոր տառապանքները, ի վերջո հայտնվելով հոգեբուժարանում։ Ֆիլմը ունեցել է երևանյան պրեմիերա, ամերիկյան պրեմիերա, ցուցադրվեց Paramount Pictures-ում, լեզուն դահլիճով, շատ տարբեր կարծիքներ ֆիլմի մասին, սակայն մի բան, որ ձեր լրագրողին ասում էի, որևէ հեղինակի համար ամենակարևորն է, որ ֆիլմի հանդեպ անտարբեր ոչ մեկ չգտնվեց։ Վարդապետի լրությունը ֆիլմը Կոմիտասի լրությունը վերցանելու փորձ է։ Բացառիկ կադրերը Միջուկ հոգեբուժարանից, որտեղ իր մահկանացուն է կնքել Կոմիտասը, վարդապետի ապրումներին հաղորդակցելու գլխավոր հերոսի փորձը, ֆիլմը հետաքրքրական են դարձնում ժամանակակից հանդիսատեսի համար։ Ֆիլմը հաջողված է շատ, եւ չի ասի, որ շատ ծանր է, որովհետեւ սկսվում է մահով, վերջանում է ծնունդով։ Ինձ վրա մեծ տպավորություն թողեց, առանձնապես մեթոդները, որ բազմազան էին, հետաքրքիր է, որ տարբեր ժամանակաշրջան ընդգրկված է, մեթոդները լրիվ տարբեր են։ Այսինքն ժամանակակից կյանքը կարծես հայ ժողովրդի պատմության խտացում է և տարբեր կերպարների միջոցով։ Ճիշտ ասած հետաքրքիր է, որովհետև ես սիրում եմ ֆիլմերը և ընդհանրապես համազգային տարածում, համաժողովրդական տարածում ունենան ֆիլմերը, որ ոչ թե ուղի վրա է աշխատում, այլ կարծես արյան կանիշտ է։ Այս ֆիլմի համար ես ֆիլմը ինչ կարծիքով արյան կանչել։ Մի փոքր երևի կարելի ստեղծել այն մասերը, որոնք ավելի ստատիկ ուրեմն բնութագրումներ ունեին, որովհետև դա ավելի երեկվա որ կինոյի, սա իմ անձնական կարծիքն է, ես շատ հեռու եմ մտքից, որ սա ճիշտ եմ ասում։
Վարդապետի լրությունը նկարահանվել է ցեղասպանության 100-ամյակի շրջանակներում, ֆիլմի բյուջեն 85 միլիոն դրամ է։ Սցենարի հեղինակը նույնպես Չադրանյանն է։ 120 րոպեանոց ֆիլմում առերեսվում են անցյալն ու ներկան, տեսարաններ կան դեռ զորից, արևմտահայ մտավորականների ներկայացնող կտոր կա։ Անցյալի Հայաստանի կողքին այսօրվա Հայաստանն է, որի երիտասարդ սերունդը չի վախենում իր երկրի տերը լինելուց։ Մեր նոր սերնդի համարձակության և ապագայի չլռելու վերաբերյալ դեռ թվում է առաջացի, որ ինքն իրեն հակասում է, ասում է, խոսում են իմ հերոսները, բայց այստեղ Վիգեն Չադրանյանը ինքն է խոսում և այդ փոխանցում է բոլորիս։ Տպավորիչ կտորներ կան, ինչպես Զրոպապի երգելը, Կոմիտասի Տեր Ողորմյանի հատվածը։ Գլխավոր հերոսներից Սոնա Նարինայի կերպարն ու սյուժետային գիծն է հետաքրքիր։ Անի Ղազարյանի խաղը համոզիչ է։ Շատ հաջողված էր աղջկա կերպարը։ Եվ այդ կերպարի մեջ եկ հարաջարվի նրան գույնի հետ շատ ընդհանուր բաներ էի տեսնում։ Դաստայսկի, երբ որ կարծում ես հարաջարվի ստայմ և այլը, ընդհանուր սյուժեն չես նայում, ստեղ կերպարներ են, կտավներ են, որ կախվում են այդ կտավները, այստեղ այդպիսի կտավներ կային կախված։ Իր բոլոր ֆիլմերից սա տարբերվում էր, իր բոլոր տաղանդավոր ֆիլմերից, և նա կարողացել էր բոլոր ֆիլմերում Հայաստանը ճանաչեցնել, հայ ժողովրդին, հայ հանճարին։ Սա ևս ապացույց էր, որ Վիգեն Չադրանյան ինքն է, իսկ մենք չափի դուրս երկար ենք սպասում այսպիսի ֆիլմերի և հատկապես Կոմիտասի մասին։ Ֆիլմն ավարտվում է նոր կյանքի ծնունդով, իսկ Կոմիտասի լրության առածվածը մնում է չբացահայտված, թե գլխավոր հերոսի շուրթերով հնչածը երևի թե ֆիլմի բանալին է։ Կոմիտասը լրեց, որ աշխարհը մի օր խոսի, և այսօր աշխարհը խոսում է, ասում է Էդգար Նովենսը։ Մարինա Մկրտչյան, Հայկ Բաբայան, Օր։ Ապրիլի 19-ից մայիսի 30-ը կայացել է Գյումրու վերածնունդ միջազգային 9-րդ մրցույթ փառատոնը։ Այն կազմակերպվել է Հայաստանի Հանրապետության առաջին տիկի Ռիտա Սարգսյանի հովանավորությամբ և նվիրված էր Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի հիմնադրման 20-ամյակին։ Աշխարհի ավելի քան 35 երկրներից 3000 անհատ կատարողներ և խմբեր հանդես եկան փառատոնի 19 անվանակարգերում։ Ավանդական 18 անվանակարգերին այս տարի ավելացել էր ևս մեկը՝ զինվորական նվագախմբեր և երգչախմբեր անվանակարգը։ Միջազգային այդ փառատոնին մասնակցում էր նաև Արցախը։ Երեք Ստեփանակերտի Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջում տեղի ունեցել Գյումրու վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնում մրցանակային տեղեր գրաված արցախցի մասնակիցների պարգևատրման հանդիսավոր արարողությունը։ Ուշադրության կենտրոնում են Գյումրու վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնի արցախցի մրցանակակիրները տարբեր անվանակարգերում։ Պարգևներն իր ստերերին է հանձնում Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի ազգային նվագարանների և հայ երգչախոսության ամբիոնի վարիչ վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնի կազմակերպիչ անդամ Գևորգ Նորոյանը։ Կարծես թե տարեստարի Արցախ աշխարհը իր մշակութային օջախները սկսում է կամաց-կամաց ավելի զարգացնել և երեխաները, որոնք հաճախում են այդ մշակութային կրթօջախներ, կարծես ավելի սկսել են պրոֆեսիոնալ հիմքերի վրա սկսել աշխատել։ Վերածնունդ փառատոնը ոչ թե միջոցառում է, այլ երևույթ, որն աշուշտ իր պտուղներն է տալիս Հայաստանին ու Արցախին, դրանում առավել քան համոզված են կազմակերպիչները։ Փառատոնը նպաստում է երաժշտական դպրոցների կրթական մակարդակի բարձրացմանը, շատ դպրոցներում օրինակ ամբողջ տարի նախապատրաստում են վերածննդին։ Արցախից այս տարի փառատոնի մասնակցեցին Մարտունու, Շուշիի, Վանքի, Տողի արվեստի դպրոցների սաները, ինչպես նաև Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի, Գյուրջանի անվան արվեստի դպրոցի և Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջի ներկայացուցիչները։ Երեք առաջի տեղերն են, միատ երկրորդ տեղը, միատ հինգերորդ տեղը փոքր երեխաներ։ Մենք ամեն տարի մրցանակեն կերեկվեցնում, որ ասենք, որ այդ մրցումները կային, որտեղ երեխեքը, որ գնում են, տեսնում են, լսում են, իրանց ոչ ոք ոգևորված են գալիս։ Պարգևատրման ավարտից հետո փառատոնի տարբեր անվանակարգերում հաղթող ճանաչված արցախցի երաժիշտները Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի սաների հետ միասին հանդես եկան համատեղ համարներով։ Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի քանոնահարների քարյակը վերածնունդ փառատոնի մրցանակակիրներից է, աղջիկները բացում են իրենց հաջողության գաղտնիքը։ Առաջին անգամ ենք մասնակցում այս փառատոնին։ Ինչպես ստացվեց, ինչպես հաջողվեց, ինչտեղ է գրավել առաջին Գրավել ենք առաջ տեղ, շատ ուրախ ենք,
Մոտավորապես 2 տարի արդեն միասին մասնակցում ենք մի ծնունդ։ Հայտնվել ենք, արդեն գիտենք միմյանց, շատ մտերիմ ենք։ Արցախի փոքրիկ երաժիշտները տարեստարի ավելի մեծ ակտիվություն են ցուցաբերում փառատոնում մասնակցության առումով, եւ դրան զուգահեռ նաեւ գրանցում բարձր ցուցանիշներ եւ ընդհանրապես ազգային ներնվականների հանդեպ մարտահրավերի շրջանում ծերու հետաքրքրություն կա, նկատում են դասատուները։ Սկզբնական ժամանակաշրջանում երեխա փաստին մնալով չէին տեսնում ժամանակ գործիքներ չկան, կամաց տարեստարի արդեն ինչ-որ շատ անում են, այլ ասենք։ Հիմնականում ասենք դուդու, դղոլ, պարին են շատ գնում, պարը շատ կատարում, բայց թարը կանանչան շատ կիչը, այդ այդ ծավալ ատարելի է, այդ ուղղության պաշտած։ Ինչ վերաբերում է ամենամյա վերածնունդ փառատոն մրցույթին, ապա այն մի քանի նպատակ է հետապնդում։ Դա նախև առաջ հայ և օտարազգի ստեղծագործողների համար պայմանների ստեղծումն է գեղարվեստական կրթության բնագավառում մանկավարժական փորձի փոխանակման համար։ Եվ ինչու՞ չէ մեր ազգային երկու երաժշտությունը, մեր նվագարանները բարձր պահելու ցույց տալու աշխարհին, որ հա հայ ժողովուրդը կամ աշխարհը, հա հայկական ծիրանափողը, հայկական դուդուկը, զուռնան, շվին, իհարկե ազգային երկրպագությունը։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։ Աստերանի շրջանում սոխի առաջին դրքն են ստացել։ Վաղահաս մշակաբույսը օրեր անց լինելու է տեղական շուկայում։ Գարունացան սոխի և բանջարաբոստանային կուլտուրաների ցանկատարածություններն ակնաթաղամասում տարեցտարի աճում են։ Ի դեպ, սոխի արցախյան արտադրանքի զգալի մասը հետական տարին է սպառվում է Հայաստանում։ Այս դաշտերն ամարթե ձմեր պարապ չեն մնում։ Տարեշրջանում մշակում են սոխ ու բանջարաբոստանային այլ կուլտուրաներ, իսկ հետո մեծանում է կանաչու պահանջարկը։ Գևորգ Գալստյանը լավ գիտի, որը երբ ցանել, ինչպես խնամել, որ հաջողություն կստանա։ Գյուղատնտեսությամբ զբաղվում է արդեն 10 տարի։ Այս ընթացքում հասցրել է հմտանալ ինչ որտեղ սեփական սխալների վրա։ Առաջին տարին 1 հեկտար, հետո 2, հետո շուտով շուտով։ Մենատնտեսների սխալներն ավելի քիչ են, երբ խորհրդակցում են մասնագետների հետ։ Ակնայում այս առումով խնդիրներ չկան։ Թաղամասը սպասարկող գյուղատնտեսը մշտապես տարածքում է։ Սոխի ցանկատարածություններն այս տարի ակնայում հասնում են 67 հեկտարի, որից միայն 15 հեկտարի վրա մշակում է Գևորգը։ Կլոր տարին մենատնտեսն այստեղ ապահովում է աշխատատեղ, պայմանավորված արտադրության ծավալներով։ Աշտանացան սոխն արդեն հասունացել է չորանալուց հետո կպարկավորվի տեղափոխվելով տեղական շուկա։ Վաղահասուխը մենատնտեսը ցանել է ընդամենը 1 հեկտարի վրա, ավելացնում է ամեն տարի փորձարկում է համոզվելու, թե որ սորտն է ձեռնտու հող օգտագործողների համար։ Բերքից գոհ է Գևորգը համոզված, որ սպառողն էլ նույն գնահատականն է տալու։ Սորտ հրափորձում է, մեր համար են փորձում։ Ամեն տարի 1000 սորտ են փորձում, ախ։ Գարանացան սոխն առայժմ խնամք է պահանջում, բերքահավաքը նախատեսվում է ավելի ուշ, սպառումն աշնանը ձմեռվա համար։ Ճիշտ մշակության դեպքում 1 հեկտարից մինչև 70 տոննա սոխի բերք կարելի է ստանալ։ Մեր պայմաններում ցուցանիշն ավելի փոքր է, բայց ոչ սարերի ետևում։ Ամեն դեպքում գյուղացին եկամուտ ունենում է, արտադրանքի մեծ մասն էլ սպառում Հայաստանում։ Նույնը շատ էժան է վաճառում, շատ էժան, բայց չվաճառել չէ, վաճառում է։ Մտերը շատ տարուն է, շատ բերք քանակը Հայաստանում իշխանա։ Սոխի ցանկատարածությունների հարևանությամբ Գևորգ Գալստյանը մշակում է նաև կարտոֆիլ, սամբուկ, սխտոր, լոլիկ, բազուկ, ձմերուկ, սեխու, գետնանուշ։ Կարտոֆիլի բերքը կրկին տեղական շուկայի համար է, իրացման խնդիր չունի։ Ստեփանակերտի վաճառակետերում տեղական գյուղ մթերքը մեծ պահանջարկ է վայելում։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։ Այսօրվա համար պատրաստել ենք այս քանը։ Մնացեք խաղաղությամբ, բարի գիշեր։